Ներողություն, դուք եք կրակողը, հա? Դատարանը բավարարել է քննչական կոմիտեի միջնորդությունը եւ կալանավորել Փարաքար համայնքի ղեկավար Վալոդիա Գրիգորյանի եւ նրա ընկերոջ քրեական ոստիկանության աշխատակցի սպանության մեջ մեղադրվող 20-ամյա Գևորգ Հարությունյանին։ Նա ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Նախաքննության ընթացքում Հարությունյանը հայտնել է, թե որտեղ է ինքնաձիգը, որից կրակել է։ Քննիչները զենքը առգրավել են։ Քննչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել է նաեւ մարզասրահի այցեքարտ, որը ըստ նախնական տվյալների պատկանել է մեղադրյալին։ Գործով անցնում նաև Նարեկ Օհանյանը, որը մեղադրվում է սպանության օժանդակելու համար։ Նա նույնպես կալանավորված է։ Իդեպ Արմավիրի մարզը հանցագործությունների թվով առաջատարն է Երևանից հետո, ըստ ազգային վիճակագրական կոմիտեի, նախորդ տարի Արմավիրում արձանագրվել է հանցագործության 3464 դեպք, դրանցից 457-ը ծանր, 88-ը առանձնապես ծանր։ Արմավիրի մարզի բացասական վիճակագրության մեջ առանցքային դեր ունի Վաղարշապատ, Էջմիածին քաղաքը։ 2024 թվականին Վաղարշապատում գրանցվել է 2094 հանցագործություն, որից 78-ը առանձնապես ծանր։ Այս ցուցանիշով Վաղարշապատը դարձել է Հայաստանի ամենակրիմինոգեն քաղաքը Երևանից հետո։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանին իշխանության զավթման կոչի մեղադրանքով մեղավոր ճանաչելուց հետո դատավոր Արմինե Մելիքսեթյանը այսօր լրացուցիչ դատալսումներ է հրավիրել Սրբազանի պատժի տեսակի եւ չափի վերաբերյալ դատախազության միջնորդությունները լսելու համար։ 100 օրից ավելի կալանավորված գործարար Սամվել Կարապետյանը ԱԱԾ մեկուսարանից նոր հայտարարություն է արել ի պաշտպանություն եկեղեցու։ Պետք է անել հնարավորը պետություն եկեղեցի հարաբերությունները այնպես կարգավորելու համար, որպեսզի ապագայում որևէ փոքրիկ խմբակի մտքով չանցնի նոր հարձակում գործել մեր կարևորագույն ազգային ինստիտուտի վրա եւ հաջողության հույս ունենալ, գրել է ազգային բարերարը իր ուղերձում։ Նրա կարծիքով եկեղեցին հարձակումներից պաշտպանելու հարցը արագ լուծելի է հաշվի առնելով գործող սահմանադրական հիմքերը եւ Կարապետյանը վստահ է, որ քննարկումները մասնագետների հետ կբերեն ճիշտ բանաձևի ձևակերպմանը։ Բջջային հեռախոսների սահմանափակման եւ արգելքի մասին դպրոցներում Մայրաքաղաքի դպրոցներում կարող է սահմանափակվել բջջային հեռախոսների եւ այլ խելացի սարքերի օգտագործումը։ Առաջարկվում է 1-ից 6-րդ դասարանի աշակերտներին արգելել դասերի, դասամիջոցների եւ դպրոցում առհասարակ բջջային հեռախոս օգտագործել։ Եթե երեխան հեռախոսով է գալիս դպրոց, ապա այն պետք է ուսումնական օրվա սկզբում հանձնի դասղեկին եւ վերցնի դասերից հետո։ 7-ից 10-րդ դասարանի աշակերտները կարող են դպրոցում բացառապես կրթական նպատակով եւ միայն ուսուցչի հրահանգով եւ առավելագույնը շաբաթական 1-2 անգամ օգտագործել ոչ միայն հեռախոս, այլև պլանշետ, խելացի ժամացույց։ Քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետ Մարգարիտա Խաչատրյան ասել է, որ այս հարցը կքննարկվի դպրոցների տնօրենների հետ։ Իրանում այսօր մահապատժի են ենթարկել Բահման Չուբիասլ անունով մի տղամարդու, որը մեղադրվում էր Իսրայելի Մոսադ հետախուզական ծառայության օգտին լրտեսություն անելու մեջ։ Չուբիասին Իրանի հատուկ ծառայությունները համարում էին Իսրայելի ամենակարևոր լրտեսներից մեկը Իրանում։ Նա աշխատել է զգայուն հեռահաղորդակցության նախագծերի վրա եւ տեղեկություններ է փոխանցել էլեկտրոնային սարքավորումների ներկրման ուղիների մասին։ Իրավապաշտպան կազմակերպությունները արձանագրում են, որ միայն այս տարի լրտեսության դրանքով Իրանում մահապատժի է ենթարկվել ավելի քան 1000 մարդ։ Այսպես Իրանը պատասխանում է միջազգային մեկուսացման փորձերին։ Վերջին մահապատիժը տեղի է ունենում Թեհրանի վրա ճնշումների կտրուկ աճի ֆոնին։ Հանգստյան օրերին ուժի մեջ են մտել ՄԱԿ-ի լայնածավալ պատժամիջոցները, որոնք վերականգնվել են 2015 թվականի միջուկային համաձայնագրի ձախողումից հետո։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Գերմանիան գործի են դրել համաձայնագրի snapback մեխանիզմը, մեղադրելով Իրանին իր պարտավորությունների չկատարման համար։ Արևմտյան տերությունները մտահոգված են Իրանում ուրանի հարստացման ծավալների մեծացմամբ եւ ատոմային էներգիայի միջուկային գործակալության տեսուչների աշխատանքի սահմանափակմամբ։ Թեհրանը դատապարտել է պատժամիջոցների վերականգնումը, այն անվանելով անօրինական եւ անարդար։ Մոլդովայի խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները վկայում են իշխող գործողություն եւ համերաշխություն Եվրոպամետ կուսակցության հաղթանակի մասին։ Այս ընտրությունները, որոնք դիտարկվում են որպես երկրի աշխարհաքաղաքական ուղեգծի վերաբերյալ հանրաքվե, անցել են Կրեմլի կողմից ընտրական գործընթացներին միջամտելու եւ իրավիճակն ապակայունացնելու փորձերի մասին շարունակական մեղադրանքների ներքո։ Այս մեղադրանքները իշխանությունն օգտագործել է եւ ընտրությունների նախօրեին մոտ 580 խուզարկություն արել
կիրառել եւ տասնյակ ընդդիմադիր գործիչների ձերբակալել։ Մի շարք ընդդիմադիր թեկնածուներ եւ կուսակցություններ հեռացվել են ընտրապայքարից։ Ընտրություններից առաջ երկրի խորհրդարանը օրենսդրական փոփոխություններ էր արել, որոնք թույլ են տալիս ընտրաշավի ընթացքում հեռացնել մասնակից կուսակցություններին, ինչը նախկինում արգելված էր։ Ընտրության օրը փակվել է Դնեստր գետի վրայով անցնող կամրջի հետիոտնային հատվածը, որը մոլդովական Ռեզինա քաղաքը կապում է չճանաչված Մեծ Դնեստրի հանրապետության Ռիբնիցա քաղաքին։ Պաշտոնական բացատրությունը վերանորոգման աշխատանքներն են, սակայն ընդդիմությունը պնդում է, որ իշխանությունները դիտավորյալ փորձել են սահմանափակել Մեծ Դնեստրի բնակիչների մասնակցությունն ընտրություններին։ Վերլուծաբաններն արձանագրում են, որ նախագահ Մայա Սանդուի գլխավորած քաղաքական ուժի հաղթանակը ամրապնդում է Քիշնևի արևմտամետ կառավարության դիրքերը եւ նրան մանդատ է տալիս շարունակելու Եվրամիությանն անդամակցելու բարդ գործընթացը։ Մոլդովան Ուկրաինայի հետ միասին ստացել է Եվրամիությանն անդամակցության տեխնացուի կարգավիճակ եւ այս ընտրությունների արդյունքները վճռորոշ են անհրաժեշտ բարեփոխումներն առաջ մղելու համար։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը եւ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել են, որ մոտ են իսրայելա-պաղեստինյան հակամարտության գոտում հրադադարի հաստատման համատեղ ծրագրին։ Սպասվում է, որ այսօր երկու առաջնորդները կհանդիպեն Սպիտակ տանը վերջնականացնելու եւ հանրությանը ներկայացնելու նախաձեռնության մանրամասները։ Քաղաքական շրջանակները ենթադրում են, որ նոր նախաձեռնությունը կարող է կրկնել Թրամփի նախորդ դարի գործարք անվանումը ստացած նախաձեռնության որոշ տարեր, կենտրոնանալով Իսրայելի անվտանգության երաշխիքների վրա եւ ենթադրել արաբական երկրների չափավոր ներգրավվածություն։ Միևնույն ժամանակ պաղեստինյան կողմը ամենայն հավանականությամբ թերհավատորեն է վերաբերում ցանկացած նախաձեռնության, հաշվի առնելով Թրամփի վարչակազմի բացահայտ իսրայելամետ դիրքորոշումը։ Մոսկվայի Սուրբ Խաչ հայկական եկեղեցում Կիրակի տեղի է ունեցել ռեժիսոր, դերասան եւ հաղորդավար Տիգրան Քյոսայանի հրաժեշտի արարողությունը։ Նրան վերջին հրաժեշտը տալու էին եկել ընտանիքի անդամները, մտերիմները, մշակույթի եւ քաղաքականության բազմաթիվ հայտնի գործիչներ։ Տիգրան Քյոսայանը մահացել է 60 տարեկանում սրտի հետ կապված խնդիրների պատճառով 9 ամիս կոմայի մեջ գտնվելուց հետո։ Նրա մահվան մասին ուրբաթ օրը հայտնել էր կինը, Ռոսիա Սիվոդնյա մեդիա խմբի եւ Արթի հեռուստաալիքի գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանը։ Ռեժիսորի ընտանիքին ցավակցական հեռագիր է եղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Կյանքից հեռացավ ականավոր ռեժիսոր, սցենարիստ, դերասան, վառ, ստեղծագործ, անսովոր տաղանդով, իմաստուն եւ հմայիչ մարդ, որին բոլորս անկեղծորեն սիրում էինք, գրել է Պուտինը։ Горе, большое горе։ Հրաժեշտի արարողությանը ներկա են եղել Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, Մոսֆիլմ կինոկոնցերնի տնօրեն Կարեն Շահնազարովը, հաղորդավարներ Դմիտրի Կիսիլյովը, Վլադիմիր Սոլովյովը, երգիչ Ֆիլիպ Կիրկորովը։